Սեպտեմբերի 10-ից 12-ը Ղրղզստանի մայրաքաղաք Բիշքեքում անցկացվեց միջազգային գիտական պրակտիկ վիրաբուժական կոնֆերանս, որը նվիրված էր Ղրղզստանի ազգային ուռուցքաբանության և հեմատոլոգիայի կենտրոնի 65-ամյակին։ Попробуем представить наш скромный опыт мини-инвазивных хирургических вмешательств в нашей республике, в Армении. Կոնֆերանսին մասնակցել են 10-ից ավելի երկրներից առաջատար մասնագետներ, կիսվելով իրենց փորձով ու նորագույն մոտեցումներով։ Недавно мне повезло познакомиться еще с одним роботическим комплексом. Հայաստանը հատուկ զեկուցողի կարգավիճակով ներկայացրեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ընդհանուր և լապարասկոպիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Գրիգոր Պապոյանը։ В отделении выполнено 4356 операций. Օնկոլոգիայի ժառանգությունն ու ապագան խորագրով իր ելույթում նա ներկայացրեց մեր կենտրոնի բազմաշերտ հնարավորությունները, նորագույն մոտեցումները և ձեռքբերումները։ Հատուկ ուշադրություն դարձրեց մեր փորձին՝ քիչ ինվազիվ միջամտությունների զարգացման, հիվանդի կյանքի որակի բարելավման և արագ վերականգնման գործում։ Из одного доступа у нас уже 140 пациентов таких оперировано. Այսպիսով, Հայաստանի բժշկությունը ևս մեկ անգամ արժանի տեղ զբաղեցրեց միջազգային մասնագիտական հարթակում, ներկայացնելով մեր փորձն ու առաջընթացը։